Պարոն վարչապետ, վաղվանից դուք մեկնում եք արձակուրդ, խնդրում եմ տեղեկացրեք էլի որտեղ եք անցկացնելու, երկրում եք լինելու թե չէ, եւ ինչպես եք պատկերացնում հետագա աշխատանքը խորհրդարանի հետ, որը սկսվելու է արդեն օգոստոսի 3-ից, եւ վերադառնալով Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարություններին, Հաջիևը նաև հայտարարել է, որ խաղաղության պայմանագիրը ադրբեջանական կողմը վերջնականացրել է ամբողջությամբ, հայկական կողմում արդյոք այս աշխատանքը համընթաց է։ Կներեք, ի՞նչն է վերջնականացրել։ Երկուսը վերջնականացրել ենք, դրա համար էլ նախաստորագրվել է, որ չվերջնականացնեինք, չէր նախաստորագրվի։ Ինչ վերաբերվում է արձակուրդին, արձակուրդը, այո, վաղվանից արձակուրդի եմ, արձակուրդի մեջ եմ, պլանավորում եմ անցկացնել Հայաստանում, բայց իհարկե կլինեն որոշ հարցեր, այդ թվում տարածաշրջանային, որի հետ կապված ես ամենօրյա ներգրավված կլինեմ ըստ անհրաժեշտության, եւ մյուս հարցը Օգոստոսի 3-ից խորհրդարանի հետ աշխատանքը ինչպես է պատկերացնում։ Դե, սահմանադրությամբ նախատեսված ձևով։ Մնացածը տեղում կերևա։ Շնորհակալություն, հաջորդ հարցը ժողովուրդ։